Սամվել Կարապետյանը ռուսամետ է, թե պարզապես ասում է Հայաստանի շահերն են կարևոր։ Լսենք իր խոսքերը։ Հարցնում են. Ձեզ ներկայացնում են որպես ընդգծված պրոռուսական գործիչ։ Պատասխանում է. Ռուսաստանին չեմ համարում մեզ թշնամի, համարում եմ բարեկամ երկիր։ Հետո ավելի ուղիղ է ասում. Ռուսաստանը եղել է, լինելու է մեր ռազմավարական դաշնակիցը, լինելու է մեր գլխավոր տնտեսական դաշնակիցը, որովհետև մենք ուրիշ հնարավորություն այսօր չունենք։ Սա արդեն պատահական նախադասություն չէ։ Սա կախվածությունը քաղաքական ծրագիր դարձնելու փորձ է։ Հապկի մասին էլ նույն տրամաբանությունն է։ Չի ասում, կառույցը չպաշտպանեց Հայաստանը։ Ասում է, մենք երկրորդ ռազմական համագործակցության կառույց չունենք, ոչ ոք այսօր մեզ հետ չի ստորագրի։ Իսկ երբ հարցնում են ռուսական չմատակարարված զենքի, հապկի լռության և Ադրբեջանին վաճառված ռուսական զենքի մասին, ուղիղ պատասխան չի տալիս։ Ասում է, անտեղի չի քննադատի Ռուսաստանի իշխանություններին։ Այսինքն, բոլոր ճանապարհները նորից տանում են Մոսկվա, ոչ թե որպես տարբերակներից մեկը, այլ որպես անփոխարինելի կենտրոն։ Եվ սա է խնդիրը։ Եթե քաղաքական գործիչը Հայաստանի անվտանգության ձախողումներից հետո էլ նույն կենտրոնն է ներկայացնում որպես միակ ելք, դա հավասարակշռություն չէ։ Դա վերադարձ է նույն կախվածությանը, ավելի գեղեցիկ բառերով։